Կրկին Ղարաբաղի մասին։ Նորից ընտրությունների շեմին սրվել են այդ խոսակցությունները, հողերը տվեցիք, հողերը հանձնեցիք, պատերազմ պարտվեցինք, 5000 զոհ եւ այլն։ Ու իդեպ ասեմ շատ շատերը այդ ասողների հիմնական են միտքը ստեղծողները, դրանք են մարդիկ են, ովքեր որ ոչ հողերի հետ են կապ ունեցել, ոչ պատերազմի հետ են կապ ունեցել, ոչ էլ ցավացել են զոհերի համար։ Այդ այն մարդիկ, ովքեր որ այդ միտքը ստեղծել են ու գցել են ժողովրդի մեջ։ Բայց ժողովրդի այն մյուս հատվածը, ովքեր որ կրկնում են այս միտքը, եկեք մի քիչ ճշմարտությանը նայենք, էլի, շատ լավ բան է, որ մարդիկ սովորում են ճշմարտությանը ուղիղ նայել։ Դա շատ լավ բան է։ Երբ որ 2012-13 թվերին Ալիևը Արբանյակ էր ձեռք բերում ու դրանով կառավարեր իր դրոնները ու այդ դրոնները ուղարկեր մեր զինվորների վրա։ Այդ ժամանակ մեր ղեկավարությունը, պետության ղեկավարությունը ինչ էր մտածում։ Ձեր էին առնում, կարող եմ հերթով հատ ուղարկել այն լինքերը, այն ռազմաքաղաքական վերլուծաբաններ կային Սերժին ու Քոչարյանին կից, ինչ-որ իրանց այդ ալիքները եւ այլն, ձեր էին առնում Ալիևին, թե էսի խփնվել այ անեմանենց Ղարաբաղը հետ բերեց, հիմա էլ բանն է նվաճում, տիեզերքն է ուզում նվաճել բան, այտենց ապուշություններ էին ասում։ Բա տեսակ ինչի համար էր այդ մարդը այդ Արբանյակը ձեռք բերում։ Բախի իրանք ձեռք չեն բերում։ Մենակ թե չասեք խելքները չէր հասնում։ Չի եկել վերլուծություններ, ինֆորմացիա, թե ինչա պատրաստվում անել Ալիևը, այս զենքը որ առնում է, հետո էս էլ է առնում, ոնց է կիրառելու, որտեղ է կիրառելու, Ղարաբաղի որտեղ անկում է կիրառելու։ Եթե այդ բա ոնց է որ YouTube-ով մտնում էինք այդ նույն բաները մենք տեսնում էինք իրանց ալիքներում։ Թե ոնց են կիրառելու, թե ինչ ձև են հարձակվելու, ինչ զենքեր են մեր վրա կիրառելու, փորձարկելու։ Կամ ոնց է որ այդ ախր մի քիչ բան է էլի պետք։ Երբ որ Ռուսաստանը զենք էր վաճառում Ալիևին, այդ ժամանակ մեր ստեղի ղեկավարությունը, ռազմաքաղաքական ղեկավարությունը իրանց այդ 6 նոց վերլուծաբաններով եւ այլն, ասում են դա բիզնես է։ Դու ոնց ես կարողանում, քո խիղճը ոնց է քեզ թույլ տալիս, դու դա բիզնես անվանես։ Դե թող ռուսը ասի, որ բիզնես եմ անում։ Դուք ոնց եք այդպես բան ասում, դուք հայ լինելով, երբ որ դուք տեսնում եք, որ ձեզ հեսա շուտով մեջքից խփելու են, ռուսական զենքով ձեզ սպանելու են, դուք էլ եք դրան բիզնես անվանում։ Հիմա որ մի հատ հանկարծ բանը Զելենսկին գալիս է Հայաստան, մի հատ ելույթ անում, ամբողջ ռուսական քաղաքական վերնախավը խառնվում են իրար, քննադատում են եւ այլն։ Բա մեկը մի օր քննադատեք, մի բան ասեք, փորձեք կանխել, կասեցնել Ալիևի կողմից այդ ռուսական զենքը առնելը, չգիտեիք այդ զենքը ոնց է կիրառվելու մեր վրա, չգիտեիք ոնց են սպանվելու մեր զինվորները։ Ժողովուրդ ջան, այն հատվածը, ովքեր որ այս մարդկանց մտքերը շարունակում են, էլի այդ նետած մտքերը ժողովրդի մեջ նետած մտքերը շարունակում են ու կրկնում են։ Մի հատ հարց տվեք, ասեք Արբանյակը, որ Ալիևը առնում էր, խի եք ծաղրում։ Ինչի համար եք ծաղրում Ալիևին իբր անհասկացող, իբր չգիտեմ ինչ, չգիտեիք ինչ ոնց էր կիրառելու, ինքը իր կապը անկախացնում էր, որ հանկարծ ոչ մի դեպքում, ոչ մի ձև հնարավոր չլիներ Հայաստանից կամ ուրիշ տեղերից այդ դրոնների այդպես լայնածավալ հարթակումը կասեցնելու։ Որ վերևից նայեր, թե ինչ է կատարվում մարտի դաշտում ու ըստ այդմ հանգիստ նստած վերլուծելով, ասես կնոպկա սեղմելով հայերին սպանեին, հայ զինվորներին սպանեին։ Իդեպ ուզում եմ ասել, որ մենք արդեն ունենք Արբանյակ։ Նույնիսկ այդ մի բանի համար, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բան արած չլիներ, այդ մի բան արածներ, արժեր Նիկոլ Փաշինյանին ընտրելու, որովհետև ինքը մեր կապը անկախացրեց, որը որ դուք չարեցիք։ Այդ փողը լափեցին շատերը ու իրենց լափը արդարացնելու համար ծաղրում էին Ալիևին։ Հիմա էլ ասում են Նիկոլ Փաշինյանը տվեց, հողերը ծախեց, չգիտեմ ինչ արեց։ Ժողովուրդ ջան, ասել եմ ու կասեմ ու դեռ հələ լիքը ասելու եմ։ Պատերազմները պարտվում են սկսվելուց առաջ, տարիներ, տասնամյակներ առաջ։ Մենք պատերազմ պարտվել ենք այն ժամանակ, երբ որ Ալիևը Արբանյակ էր ուղարկում տիեզերք, իսկ մենք ձեռ էինք առնում Ալիևին։ Այդ ժամանակ էլ ենք պարտ։ Հենց այդտեղից սկսվել է մեր պարտությունները։ Երբ որ Ալիևը զենքեր էր առնում, անօտաչու թռչող սարքեր առնում, մեր գեներալը նստած հարցազրույց էր տալիս, էս փռված։ Ասում էր, դե լոջիկ չունեն, դրա համար էլ անօտաչու թռչող սարք են առնում։ Մեր ռազմական միտքը
թե մտքի այդ ղեկավարները, կառավարողները այդ ուղեղին են եղել։ Ու դուք ուզում էիք, որ մենք լավա որ էլի այսքան դիմացանք։ Շատ լավա որ մենք այսքան դիմացանք ու դիմադրեցինք։ Ու թող ոչ մեկ չփորձվի առանց իրեն հաշիվ տալու, առանց վերլուծելու օդի մեջ բաներ խոսալ։ Պետք է ամեն բան պիտի կարողանաս պատճառաբանված ապացուցված խոսես, ասես։ Չի կարա ասենք 30 տարի խրամատը ստեղից հետ լինի, չի կարա ասենք զինվորը պատերազմին ԱԿՍ-ով գնա, այսքան այս բանի PK-ի դեմ կռվելու, հետո էլ չհասնի տեղ, որովհետև անօթաչուով կխփվի, չի կարա գեներալների ուղեղը այնքան լինի, որ տանեն գրադների դասակը մարդկոցը դաշտի մեջտեղը կանգնեցնեն ու տենց թողեն այնքան միջև գա խփի անօթաչում։ Ու տենց դու հաղթես։ Դա չի կարա լինի։ Չեմ ուզում ընկնել են բաների գիրկը, թե դիտավորություն էին անում եւ այլն, թողում եմ ձեզ, դուք որոշեք։ Դիտավորություն են արել, թե տգետ են եղել։ Բայց եկեք վերլուծենք, եկեք ճիշտ են այն, միջև մենք չվերլուծենք, միջև մենք մեզ հաշիվ չտանք, մենք առաջ չենք կարողանալու գնալ։ Ամբողջ ժողովուրդը պետք է լեզվի այդ հարցին, կապնի այդ հարցին, քննարկվի, քննադատվի, դրվի, վերցվի, խմորվի, միջև էփվի, հասունանա, հասկանանք այդ ոնց եղավ, որ մենք պարտվեցինք։ Եթե չհասկացանք, դա չենք կարող կանխել։ Նորից կկրկնվի այդ ամեն ինչը։ Նորից այդ նույն սխալը նորից կանենք։ Մենք շատ ենք, մենք մեր պատմության մեջ մենք շատ ունենք դες դեպքեր, որ նորից կրկնվել է, նորից կրկնել ենք նույն սխալը։ Հիմա նոր փոխվել ենք, այդ անիվը սենց մի կերպ կանգնեցրել ենք, որ հետ շրջենք։ Մի հելեք բաներ ասեք, որի վերլուծությունը, խորը վերլուծությունը տենց չեք բանանում, էլի, չունեք, չեք արել այդ վերլուծությունը։ Ես ասում եմ, հենց վերլուծելու կլինեք, առաջի հարցը տվեք։ Խին ծաղրում, երբ Ալիևը Արբանյակ էր թրցնում տիեզերք, երբ անօթաչու էր առնում խեր մեր գեներալը ծաղրում ասում, դե լոջիկ չունեն, դեբիլ են, դրա համար են անօթաչու առնում, ու որոշեք, մենք ոնց եղավ, որ պարտվեցինք պատերազմը։ Այտենց հայ մարդ չկա երևի, որ ուզենար հանկարծ սենց լիներ, էլի, ես ամեն ինչը սենց ավարտվեր։ Սա ցավալի իրականություն է, բայց ցավալի իրականությունը պետք է կարողանանք ուղիղ նայել։ Եթե ուղիղ չնայեցինք, եթե այդ հարցերի պատասխանները մենք մեզ չտվեցինք ու ամբողջ ազգով չպատասխանեցինք, մեկը իր թալանը փրկելու համար է մանիպուլացնում, այն մեկը լափը փրկելու համար է մանիպուլացնում, այն մեկը դադվել է, հեսա կդադվի, դրա համար է խապում, որ մի կերպ փրկվի, այն մեկը այն մի խումբը ինֆորմացիոն վակուումի մեջ ա եղել մի 30 տարի, չի հասել իրան ոչ մի ինֆորմացիա, խապվում է, բայց եկեք դուրս գանք, քանի ազատություն է, քանի ազատ ենք, քանի համացանց գոյություն ունի 21-րդ տանը, եկեք մի հատ փոխվենք, մի ձև փոխվենք այս ամեն ինչից, քննարկենք, վերլուծենք, առողջ մթնոլորտում, հասկանանք ինչու եղավ այդպես։